Վերջին շրջանում բարբերաբար խոսվում է Հայաստանի և Ադրբեջանի հասարակություններին խաղաղության նախապատրաստելու մասին, սակայն կարծում եմ, անդրադարձ պիտի կատարվի նաև երկու երկրների միջև կուտակված պատմական բեռին և դրա առաջացման պատճառներին։ Ինչպես արդեն նշվեց, հայաթափման և ֆիզիկական ոչնչացման սպառնալիքի ներքո 1988 թվականի փետրվարին Արցախահայությունը միջազգային իրավունքի նորմերին և գործող ԽՍՀՄ օրենսդրության համաձայն հանդես եկավ ինքնորոշման իրավունքի կիրառման պահանջով։ Ի պատասխան խաղաղ ցույցերի Ադրբեջանի իշխանությունները ձեռնարկեցին ծրագրված, կրկնում եմ, ծրագրված և խիստ համակարգված հակահայ բռնություններ։ Հարյուրավոր հայեր սպանվեցին Սումգայիթում, Գանձակ Կիրովաբաթում, Բաքվում և հայաբնակ բազմաթիվ քաղաքներում ու գյուղերում։ Ադրբեջանի տարածքում շուրջ 400 000 հայեր ենթարկվեցին զանգվածային բռնությունների, տեղահանվեցին, վտարվեցին և զրկվեցին իրենց ունեցվածքից, չստանալով որևէ փոխհատուցում, միջդեռ Հայաստանի ադրբեջանական համայնքը ստացավ հստակ փոխհատուցում, սպանվեցին անհայտ կորան հազարավոր խաղաղ բնակիչներ։ 1992 թվականի ապրիլին Լեռնային Ղարաբաղի հայկական Մարաղագյուղում տեղի ունեցավ ամենադաժան ողբերգություններից մեկը, որին զոհ գնացին բազմաթիվ տարեցներ, երեխաներ, կանայք։ Ողջ մնացածները պատանդ վերցվեցին, ենթարկվեցին անմարդկային խոշտանգումների։ 2004 թվականին Բուդապեշտում ՆԱՏՕ-ի համագործակցություն հանուն խաղաղության, այո, ծրագրի դասընթացների մասնակցող հայազգի սպա Գուրգեն Մարկարյանը քնած ժամանակ կացնահարվեց։ Մարդասպան Սաֆարովը հրճակվեց Ադրբեջանի հերոս, որը ըստ այդ երկրի օմբուդսմեն Սուլեյմանովայի հայրենասիրության օրինակ պիտի լինի յուրաքանչյուր ադրբեջանցու համար։ 2016 թվականի ապրիլին Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիան ուղեկցվեց ադրբեջանական բանակի կողմից միջազգային մարդասիրական իրավունքի կոպտագույն խախտումներով, քաղաքացիական հաստատությունների դեմ թիրախավորված ռմբակոծման և հարձակումների հետևանքով սպանվեցին և վիրավորվեցին դպրոցականներ, կանայք, տարեցներ, խոշտանգվեցին զոհված զինծառայողների մարմինները, գերության մեջ հայտնված հայ զինվորները իսլամական ահաբեկչական պետության ոճով գլխատվեցին տեսախցիկների առաջ և այդ տեսանկարահանումները տարածվեցին սոցիալական մեդիայում։ Այս ամենը հայատյացությունը որպես պետական քաղաքականություն հրճակած Ադրբեջանի անպատժելիության և միջազգային հանրության կողմից պատշաճ իրավական գնահատական չտալու ուղղակի հետևանք է։ Մեկ բան հստակ է, չկա և չի կարող լինել իրավական վեճ, արդյոք Բաքվում, Սումգայիթում և Ադրբեջանի հայաբնակ այլ վայրերում հայերի հանդեպ կատարվածը ցեղասպանություն էր, թե ոչ։ Անկախ այն հանգամանքից ցեղասպանությունը կատարվել է խաղաղ, թե պատերազմական իրավիճակներում, այն հանցագործություն է, որովհետև համաձայն ցեղասպանության հանցագործության կամ խարգելման և դրա համար պատժի ենթարկվելու մասին կոնվենցիայի առաջին հոդվածի ցեղասպանություն անկախ նրանից իրականացվել է խաղաղ, թե պատերազմական ժամանակ հանցագործություն է։ Իհարկե, Եվրոպական խորհրդարանը 3 անգամ, ինչպես արդեն նշեցին իմ գործընկերները, 88 թվականի հուլիսի 7-ին, 90 թվականի հունվարի 18-ին և 91 թվականի մարտի 14-ին ընդունել է Սումգայիթի և Բաքվի ջարդերը դատապարտող 3 բանաձև, կոչ անելով ԽՍՀՄ իշխանություններին քայլեր ձեռնարկել Ադրբեջանում ապրող հայերի և նրանց գույքային անվտանգությունն ապահովելու նպատակով, սակայն միջազգային հարթակներում եկեք ընդունենք, այսօր մենք դեռ լուրջ աշխատանք ունենք տանելու, հակազդելու Ադրբեջանի ագրեսիվ քարոշչությանը, որի տակ դրված նավթադոլարները շատ դեպքերում արդյունավետ աշխատում են։ Ադրբեջանի իշխանությունների կողմից ցեղասպան գործողությունների հետևողական ժխտումը և դրանք իրականացնողների հերոսացումը դարձել է Բաքվի քսենոֆոբիա և հայատացության քարոշչության քաղաքականության բաղկացուցիչ մասը։ Ադրբեջանում հայերի հանդեպ հայաֆոբիան, ռասիզմն ու անհանդուրժողականությունը հասել են այնպիսի ծավալների, ինչ այլևս դարձել է տարածաշրջանային
կայունության եւ անվտանգության դեմ ուղված հիմնական սպառնալիքներից մեկը։ Հարգելի գործընկերներ, ես պատգամավոր եմ, ով երկար տարիներ աշխատում է միջազգային կառույցներում։ Ադրբեջանը որևէ ռեսուրս չի խնայում Արցախի խնդիրը ընդամենը տարածքային վեճ ներկայացնելու համար, ինչի արդյունքում միջազգային կառույցները շատ դեպքերում չեն փորձում խնդրին նայել մարդու իրավունքի պրիզմայով։ Կարծում եմ, մեր երկու խորհրդարանները միջազգային կառույցների հետ աշխատելու որոշակի նոր մոտեցումներ պիտի մշակենք, որտեղ առանցքը կլինի մարդու, տվյալ դեպքում Արցախցու արժանավայել եւ անվտանգ, կրկնում եմ, անվտանգ ապրելու իրավունքը։ Ինչ վերաբերում է Սումգայիթի, Բաքվի եւ Ադրբեջանի հայաբնակ մնացյալ բնակավայրերում հայերի հանդեպ ցեղասպան գործողություններին, ապա Հայաստանի խորհրդարանը նախկինում ընդունել է դատապարտող հայտարարություն եւ դիմել միջազգային բոլոր կառույցներին, իրավապաշտպան կազմակերպություններին կոչ անելով դատապարտել Բաքվի եւ Ադրբեջանի հայաբնակ բնակավայրերում հայ բնակչության հանդեպ իրականացված ոչրագործությունները, քանզի հայատյացությունը եւ ռասիզմը այ Ադրբեջանում, ինչպես արդեն նշեցի, այլևս տարածաշրջանի անվտանգության լուրջ սպառնալիք է։ Նման հայտարարությունները այո պիտի լինեն պարբերական, նման քննարկումները այո պիտի լինեն պարբերական, քանի դեռ Ադրբեջանի գործողություններին իրավական գնահատական տրված չէ եւ քանի դեռ Ադրբեջանը շարունակում է ամեն ինչ ժխտելու իր անոմալ քաղաքականությունը։ Եթե Բաքվի մանկապարտեզի երեքամյա երեխաները որպես թշնամի նշում են հայի անունը, եթե 13-ամյա ադրբեջանուհին հայտարարում է, որ ինքը ուզում է դիպուկահար դառնալ հայերին սպանելու համար, սա արդեն մի ողջ երկրի ապելությամբ եւ հայատվացությամբ, հայատեացությամբ ախտահարված լինելու դիագնոզ է, որը ահազանգ պիտի լինի միջազգային ողջ հանրության համար։ Շնորհակալ եմ։